Հարավային Կորեայի օթային տարածքում տեղի ունեցած միջադեպից հետո Ռուսաստանի և Չինաստանի ռազմական կցորդները հրավիրվել են Հարավային Կորեայի պաշտպանության նախարարություն, իսկ արտաքին գործերի նախարարությունում ճեպազրության ցկացվել։ Այսօր ռուսական և չինական ռազմական օթանավերը տարբեր հատվածներում խախտել են Հարավային Կորեայի օթային տարածքը։ Հարավային Կորեայի օդուժի ինքնաթիռները երկու նախազգուշական կրակոց են արձակել երկրի տարածք ներխուժած ռուսական ռազմական ինքնաթիռի ուղղությամբ։ Այդ մասին հաղորդում է Reuters լրատվական գործակալությունը, վկայակոչելով հարավկորեական պաշտպանության նախարարությանը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ սահմանեց Չինաստանի պետական էներգետիկ ընկերության հանդեպ, որը շարունակում է նավթ գնել Իրանից, խախտելով Թեհրանի նկատմամբ ամերիկյան պատժամիջոցները։ Չինական ընկերության դեմ պատժամիջոցներ սահմանելու մասին հուլիսի 22-ին Ֆլորիդայում հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Փոմպեոն։ And today, as part of that maximum pressure campaign, I'm announcing that the United States is imposing sanctions on the Chinese entity Zhuang Jingrong. Նրանք խախտել են ԱՄՆ-ի օրենքը հում նավթ գնելով Իրանից։ Մենք միշտ ասել ենք, որ պատժամիջոցները իրականում կկիրառվեն։ Մենք չենք կարող համդուրժել, որ գումարները գնան Այաթոլլայի, ով սպառնում է ամերիկյան զինծառայողների նավաստիների օթաչուների կյանքին։ Իրանից նավթ գնելու մեջ մասնագիտացված չինական այս ընկերությունը նախկինում ևս 2012 թվականին ԱՄՆ-ի նախկին նախագահ Բարակ Օբամայի վարչակազմի կողմից պատժամիջոցների էր ենթարկվել Իրանի հետ չթույլատրված համագործակցության համար։ Պուերտո Ռիկոյում 100,000-ավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ, պահանջելով նահանգապետի հրաժարականը, ինչպես նաև վերջ տալ կոռուպցիային։ Նահանգապետ Ռիկի Ռոսելլոն ասել է, թե կհրաժարվի իր կուսակցության ղեկավարի դիրքից 2020 թվականին չի վերընտրվի, բայց նահանգապետի պաշտոնից հրաժարական չի տա։ Պատրաստ է դիմակայել իմպիչմենտի գործընթացին, եթե ցուցարարներն անգամ պարալիզացնեն ամբողջ մայրաքաղաքը։ Նրա հայտարարությունը ավելի շատ է բորբոքել մարդկանց և շատերն են միացել ցուցարարներին։ Ավելի քան մեկ տասնամյակի ընթացքում սրանք համարվում են ամենազանգվածային բողոքի ցույցերը։ Պուերտո Ռիկացիները մեկ էլ համախմբվել էին 15 տարի առաջ, պահանջելով, որ ԱՄՆ-ն ռազմածովային զորավարժություններ չանցկացնի իրենց կղզու մոտ։ Կարիբյան ծովում գտնվող այս կղզին գտնվում է ԱՄՆ-ի ղեկավարության ներքո, չհանդիսանալով նրա մասը։ Սինգապուրի իշխանությունները այսօր հայտնել են, որ ռեկորդային քանակի մոտավորապես 9 տոննա անօրինական փղոս կրեն առգրավել։ Աֆրիկյան մոտավորապես 300 փղերի ժանիքները Կոնգոից ուղարկվում էր Վիետնամ։ Մաքսանենգները Սինգապուրը հաճախ են փորձում օգտագործել անօրինական փոխադրումների համար։ Հայտնաբերված փղոսկրի խմբականակը գնահատվում է մոտավորապես $13 միլիոն։ Խաբարովսկի երկրամասում Լեռնադահուկային ավանի վրանային ճամբարում անցած գիշերը բռնկված հրդեհի հետևանքով 4 անչափահաս երեխա է զոհվել։ Զոհվածներից 3-ը աղջիկներ են, 1 տղա ծանր վիճակում տեղափոխվել էր հիվանդանոց, բայց ավելի ուշ հաղորդվեց, որ նա ևս մահացել է։ Հրդեհի պահին այդ ճամբարում գտնվում էին 189 երեխա, 26 վրաններից 20-ը այրվել են։ 4 զոհերից բացի տուժել են ևս 9 մարդ։ Քրեական գործ է հարուցվել, ճամբարի տնօրենը ձերբակալված է։ Ռուսաստանի փրկարարական ծառայության աշխատակից Վիկտոր Սկուդարովը փրդեհից հետո պատմում է, թե ինչ աշխատանքներ են այդ պահին կատարվում, մասնավորապես տեղանքը ուսումնասիրվում է, փորձանմուշներ են վերցնում հրդեհի պատճառները պարզելու համար։ Осматривается место пожара, собирается необходимый материал для проведения пожарно-технических экспертиз, устанавливаются причины пожара։ Նա ասել է, որ ճամբարում գտնվող երեխաներին տեղավորել են Լեռնադահուկային համալիրում, նրանց օգնություն են ցուցաբերում մասնագետ հոգեբանները։ Все они размещены сейчас на территории горнолыжного комплекса. С ними работают специалисты-психологи.
Հնդկաստանի արևելքում Բիհար նահանգում հորդառատ անձրևների հետևանքով ամբարտակ է փլուզվել, ինչի պատճառով մոտավորապես 5 տասնյակ տներ են հեղեղվել։ Յուղացինները ասում են, որ ամեն ինչ պատահել է 10 րոպեի ընթացքում, երբ չեն հասցրել տներից հանել իրենց ապրանքները, սննդամթերքը։ Կառավարությունը մեզ ոչինչ չի տալիս, նախկինում սնունդ էին բաժանում, հիմա դա էլ չկա։ Չենք կարող սոված մնալ, ահա գետում ձուկ ենք որսում, եփում ուտում, որ սոված չմնանք, ասել է նավակում գտնվողներից մեկը։